Հարդախության մեջ մեղադրվող պայստազորի գնդապետ Վոլոդյա Ավետիսյանի գործով դատական նիստն այսօր վերածվեց սկանդալի, որի կիզակետում էր դատավոր Լևոն Ավետիսյանը։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ լարված մթնոլորտում դատավորը դիմեց դահլիճում նստած ազատամարտիկներին ու հորդորեց, որ ոտքի կանգնեն նիստը խանգարողները, որևէ մեկը չարձագանքեց, դատավորն ավելի հեռուն գնաց։ Ով էր Ազատամարտիկ Յուրա Աթոյանը ոտքի կանգնեց ու զայրացած արձագանքեց։ Կամ ներողություն եք խնդրում ազատամարտիկներից, կամ ենք արդարադատության խորհրդին դիմում ենք ձեր ոչ վայր պահվածքի համար։ Ներողություն խնդրեք ազատամարտիկներից։ Չնայած դահլիճում ներկա տասնյակ ազատամարտիկների այս կոչերին, դատավորը ներողություն չխնդրեց, փոխարենը հետաձգեց դատական նիստը աղմուկ աղաղակի ներքո։ Ոչ թե աղմուկել էր, այլ փրկացել էր, երբ դատախազն ընթերցում էր ամբաստանյալ Ավետիսյանի և վկաների գաղտնալսված հեռախոսազրույցները։ Մի պահ դատախազը սկսեց կարկամել, դատավորը օգնության եկավ, ինչն էլ զայրացրեց ազատամարտիկներին։ Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանը պնդում է, թե դատավորն անվայելու չէ պահում իրեն և որ սա հիմք է արդարադատության խորհրդի նրա դեմ բողոք ներկայացնելու համար։ Ես չեմ բացառում, որ ընդհատվելու կամ ի վերջո նիստը դրմփակ անցկացնելու նպատակով էր սա արվել։ Նիստը դրմփակ անցկացնելու մտադրության մասին դատավորը հայտարարել էր այս միջհատեպից դեռևս ժամեր առաջ և զգուշացրել, որ դահլիճում ներկաները լռություն պահպանեն ու չմիջամտեն։ Ազատամարտիկները ևս պնդում են, որ դատավորն իր գործողություններով մեկ նպատակ է հետապնդում՝ դրմփակ անցկացնել նիստերը, որոնք վերջին շրջանում անցնում են լարված մթնոլորտում։ Իդեպ 3 ամիս շարունակվող դատաքննության ընթացքում այսօր առաջին անգամ դատարանը անվտանգության միջոցառումներ էր կիրառում։ Դատարանի մուտքը արգելափակված էր, անձը հաստատող փաստաթղթերով էին ներս թողնում Ավետիսյանի աջակիցներին ու լրագրողներին։ Ազատամարտիկների բողոքից հետո, սակայն, կարգադրիչները թույլ տվեցին մուտք գործել դատարան առանց փաստաթղթի։